Բարև ձեզ, մեր Edge-ի հետևորդներ եւ վեբինարի մասնակիցներ, մարդիկ, ովքեր ցանկանում են տեղեկանալ, թե ինչ է վարկի իրական գինը եւ ինչպես կարող ենք որոշումներ կայացնել վարկ ընտրելիս, ինչը կարող է մեզ ուղղորդել, որպես ֆինանսական կրթման մասնագետ եւ մարզերում եւ Երևանում բազմիցս լսել եմ այդ հարցը եւ այդ հորդորը, նաեւ անհանգստությունը, որ վերցրել ենք վարկ X տոկոսով, սակայն հետագայում պարզվել է, որ այն X + Y է, ինչպես կարող ենք նախապես իմանալ, թե որքան է կազմելու մեր մուծելիք, մեր վճարելիք գումարները, եւ միևնույն ժամանակ հաճախ հանդիպել ենք մարդկանց, ովքեր վարկ վերցնելու որոշումը կայացնում են ըստ բարեկամի հարազատի դորի, թե հարևանը որ բանկում է աշխատում, բարեկամը որ վարկային կազմակերպությունում է աշխատում, այս եւ այլ ազդակները մեզ դրթեցին դրան, որ ձեզ համար կազմակերպենք վարկի իրական գնին վերաբերող վեբինար, եւ այսօր վեբինարը կվարեմ ես, Արաքս Մանուչարյանս, ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկի Սպառողների Շահերի Պաշտպանության եւ Ֆինանսական Կրթման ABC Finance Team-ը, եւ մեր խոսնակը նույն կենտրոնից Դավիթ Կարապետյանն է, ով կպատասխանի մեր նախապես առանձնացրած հարցերին, ինչպես նաև վեբինարի ընթացքում կարող եք մեկնաբանություններում թողնել ձեր հարցերը, մենք կանդրադառնանք դրանց, եթե դրանք վերաբերեն մեր թեմային։ Խնդրում եմ այդ մասը հաշվի առնել, որ մեր վեբինարն այսօր վարկի գնի վերաբերյալ է։ Դավիթ, կարող եք ողջունել մեր հետևորդներին։ Շնորհակալություն հրավերի համար։ Ողջունում եմ ձեզ։ Երևի սկսենք, հա։ Այո։ Եվ դրամաբանական կլինի, որ մեր վեբինարը սկսենք հենց վերնագրով, վարկի իրական գին։ Խնդրում եմ, Դավիթ, ներկայացնեք, թե որն է վարկի գինը, ինչպես կարող են մեր սպառողները տեղեկանալ, թե որքան գումար են վճարելու իրենց վերցրած վարկի դիմաց։ Վարկատու կազմակերպությունները, դրանք շահույթ հետապնդող ֆինանսական միջնորդ կազմակերպություններ են։ Մասնավորապես բանկերը դրամական միջոցներ են ներգրավում ավանդների տեսքով, եւ այդ միջոցները դրանց հաշվին տրամադրում են վարկեր։ Ի տարբերություն բանկերի, վարկային կազմակերպությունները ավանդներ ներգրավել չեն կարող եւ միջոցներ են ներգրավում այլ աղբյուրներից։ Ստացված միջոցների դիմաց նրանք վճարում են որոշակի տոկոսադրույք, եւ այդ ձևավորված միջոցների հաշվին տրամադրում են վարկեր ավելի բարձր տոկոսադրույքով։ Նշեմ, որ վարկի տոկոսադրույքը դա այն վճարն է, այն գինն է, որը վարկ ստացողը վճարում է ուրիշի դրամական միջոցները որոշակի ժամանակահատվածում օգտագործելու համար, հա։ Վարկերի տոկոսադրույքների չափի սահմանման վրա, չափի վրա տարբեր գործոններ են ազդում, ազդում են ինչպես ներգրաված ավանդների եւ ներգրաված այլ միջոցների տոկոսադրույքները, այնպես էլ այլ գործոններ, ինչպիսիք են օրինակ սպասարկման, հաճախորդների սպասարկման ծախսերը, վարձակալության շենք կազմակերպությունների կողմից շենքերի վարձակալության համար նախատեսված վճարները, աշխատակիցների աշխատավարձերը կազմակերպությունների, տրամադրված եւ հետ չվերադարձվող վարկերի գծով կատարված ծախսերը եւ նախապես սահմանված որոշակի շահույթ ստանալու համար սահմանված այդ մարժան, շահույթի մարժան։ Այն գինը, այն տոկոսադրույքը, որի միջոցով հաշվարկվում է վարկի տոկոսավճարների մեծությունը, դա վարկի անվանական տոկոսադրույքն է։ Բացի վարկի անվանական տոկոսադրույքից, վարկառումները կատարում են հիմնականում որպես կանոն, դա հաճախատեղի ունենում, կատարում են նաև այլ վճարներ, վարկի տրամադրման, սպասարկման ու այլ միջնորդավճարների տեսքով։ Այդ վճարների մեծությունը, միջնորդավճարների մեծությունը եւ դրանց կատարման հաճախականությունը կարող են ազդել եւ փոփոխել վարկի ստացման համար կատարվող ծախսի վրա, ու ծախսի մեծությունը պայմանավորվել։ Այստեղ առաջ է գալիս արդեն վարկի տարեկան փաստոցի տոկոսադրույքի գաղափարը, որը ցույց է տալիս վարկի իրական գինը հաշվի առնելով
վարկի ստացման համար կատարված բոլոր վճարների, այդ թվում տոկոսագումարների եւ այլ միջնորդավճարների մեծությունը եւ դրանց կատարման պարբերականությունը, հաճախականությունը։ Այսինքն վարկի իրական գինը կարող ենք մենք տեսնել վարկի փաստացի տոկոսազրույցի միջոցով, որը նույն վարկի գինը տոկոսային արտահայտությամբ։ Շատ բարի։ Եթե ընդհանրացնենք մեր հետևորդների համար, կարող ենք ասել, որ փաստային վարկի անվանական տոկոսադրույքը այն տոկոսադրույքն է, որի հիման վրա հաշվարկվում է վարկի տոկոսագումարները։ Իրենք այդ գումարները վճարում են որպես տոկոսագումարներ, սակայն դրանց կարող են գումարվել նաև այլ վճարներ, օրինակ, ինչպես Դավիթը նշեց, սպասարկման և վարկի տրամադրման հետ կապված այլ ծախսեր։ Ճիշտ եմ, Դավիթ։ Այո, այո, վարկի տոկոսադրույքը, որը հաճախ վարկի մարումների գրաֆիկում առանձին սյունով ներկայացվում է տոկոսավճար, այդ տոկոսավճարները հաշվարկվում են հիմք ընդունելով վարկի անվանական տոկոսադրույքը, իսկ վարկի համար կատարված բոլոր վճարները, այլ միջնորդավճարները նաև այդ թվում են այդ տոկոսավճարները արտահայտվում են վարկի տարեկան փաստացի տոկոսադրույքի միջոցով, որը ավելի բարձր է լինում, քան անվանական տոկոսադրույքը։ Եկեք ավելի մանրամասն ներկայացնենք մեր սպառողներին, թե ինչպես է հաշվարկվում վարկի փաստացի տոկոսադրույքը։ Մենք արդեն հասկացանք, որ դրա մեջ ներառվում են սպասարկման և այլ տիպի վճարները։ Ինչ այլ մեխանիզմներ կան, որոնցով կարող եք ավելի պարզ դարձնել, Դավիթ, մեր սպառողներին, թե ինչ է իրենից ներկայացնում փաստացի տոկոսադրույքը։ Վարկի տարեկան փաստացի տոկոսադրույքը սպառողները կարող են հաշվարկել վարկային հաշվիչների միջոցով, օրինակ abcfinance.am կայքում տեղադրված վարկային հաշվիչի միջոցով կարող են հաշվարկել իրենց վարկի տարեկան փաստացի տոկոսադրույքը, եթե գիտեն վարկի պայմանները, ժամկետ, գումարի չափ, միջնորդավճարների մեծություն, տոկոսագումարների չափ։ Վարկի փաստացի տոկոսադրույքներին կարող են ծանոթանալ նաև finifo.am կայքի միջոցով, որը հնարավորություն է տալիս վարկառուներին կամ սպառողներին տեսնել և համեմատել տվյալ պահին շուկայի մարկա վարկատեսակների, իրենց նախընտրած պայմաններին համապատասխանող վարկատեսակների տարեկան փաստացի տոկոսադրույքները, բոլոր ֆինանսական կազմակերպությունների կողմից առաջարկվող բանկերի վարկային կազմակերպությունների։ Ինչպես նշեցի արդեն, այդ վարկի ընդհանուր ծախսի մեջ մտնում են բացի անվանական տոկոսադրույքից, մտնում են նաև այլ վճարներ, մասնավորապես կրեդիտի ձևակի վարկի ձևակերպման վճարը, սպասարկման վճարները, գրավի ձևակերպման հետ կապված վճարներ, փաստացի տոկոսադրույքի մեջ մտնում են նաև որոշակի կազմակերպությունների, միությունների կամ խմբերի անդամակցելու համար կատարվող վճարները, եթե այդ խմբերի կամ միությունների հիմնադիրը հանդիսանում է հենց վարկ տրամադրող կազմակերպությունը կամ դրանց անդամակցությունը պայմանավորվում է վարկի տոկոսադրույքի չափը, օրինակ բանկը կարող է առաջարկել արտոնյալ պայմաններով վարկեր այն անձանց, օրինակ ավելի ցածր տոկոսադրույքով վարկ այն անձանց, ով հանդիսանում է իր կողմից հիմնադրված միության կամ որևէ այլ կազմակերպության կամ խմբի անդամ և նման խմբի համար պահանջում է անդամավճար, այս դեպքում այդ վարկի ընթացքում կատարված անդամավճարի չափը ևս պետք է ներառվի վարկի տարեկան փաստացի տոկոսադրույքի մեջ։ Փաստացի տոկոսադրույքի մեջ մտնում են նաև ապահովագրության և այլ օժանդակ ծառայություններից օգտվելու համար կատարված վճարները, եթե այդ նման ծառայություններից օգտվելը վարկի ստացման նախապայման է, այսինքն առանց այդ ծառայություններից օգտվելու, օրինակ ապահովագրության պայմանագիր կնքելու, հնարավոր չի լինի այդ վարկը ստանալ, կամ հնարավոր չի լինի ստանալ այդ վարկատեսակի համար նախատեսված տոկոսադրույքը, օրինակ բանկը կարող է սահմանել ավելի ցածր տոկոսադրույք այն վարկերի համար, որոնց գծով կա գրավադրված գույքի կամ տվյալ անձի առողջության ապահովագրություն։
Ես են հիմնական չափանիշներն էին, հիմնական վճարներն էին, որոնք մտնում էին վարկի փաստացի տոկոսադրույքի մեջ, կան նաև վճարներ, որոնք չեն ներառվում վարկի փաստացի տոկոսադրույքի մեջ, օրինակ հիպոթեքային վարկերի դեպքում նոտարի վճարը կարող է չներառվել վարկի փաստացի տոկոսադրույքի մեջ, որովհետև անկախ անշարժ գույքը ձեռք կբերվի վարկով, թե առանց վարկի, միևնույնն է, այդ վճարը, նոտարի վճարը պետք է կատարվի, բայց ավտովարկերի դեպքում օրինակ նման պահանջ չկա եւ այդ պահանջը նոտարական վավերացում գործարքի դա կազմակերպության պահանջն է, ուստի դրա այդ կապված ծախսերը պետք է ներառվան փաստացի տոկոսադրույքի մեջ։ Շատ լավ, շնորհակալ եմ Դավիթ, եւ կցանկանայի, որ անդրադառնայիք նաեւ հաճախականությանը։ Հաճախ տեսնում ենք, որ վարկեր կան կարճաժամկետ տրամադրվող 1-2 ամիս, 2 ամսով տրամադրվող վարկեր կամ այդքան ժամանակով են մեր սպառողները վերցնում։ Այդ դեպքում ինչպես է հաշվարկվում փաստացի տոկոսադրույքը, որտեղ անվանումը կարծես թե վարկի փաստացի տարեկան տոկոսադրույք է, եւ արդյոք այդ կարճ ժամանակվա համար մեծ տոկոսներ չեն ստացվում։ Ուրեմն վարկի տարեկան փաստացի տոկոսադրույքը, այո, ճիշտ նշեցիք արագ, ինքը տարեկան մեծությունն է, տոկոսադրույքի տարեկան մեծությունն է, եւ դրա շնորհիվ վարկառուները, հաճախորդները հնարավորություն են ունենում համեմատել տարբեր ժամկետայնությամբ եւ տարբեր վճարների մեծություն պահանջող վարկերը, վարկատեսակները։ Եթե վարկը տրամադրվում է օրինակ 2 ամիս ժամկետով, մաթեմատիկական հաշվարկների միջոցով այդ վարկի համար հաշվարկվում է դրա տարեկան տոկոսադրույքը, այսինքն ինչքան կլիներ այդ վարկատեսակի տոկոսադրույքը, եթե 1 տարով այդ վարկատեսակից հաճախորդը օգտվեր, հա, եւ արդյունքում տարեկանացվում է տոկոսադրույքը եւ հնարավորություն է լինում համեմատել տարբեր ժամկետանությամբ վարկատեսակներ։ Այստեղ կարևոր է, որ եթե մենք ասում ենք, որ վարկի տոկոսադրույք, տարեկան փաստացի տոկոսադրույքը օրինակ 40% է, դա չի նշանակում, որ օրինակ 100 000 դրամ վարկի համար 40 000 դրամ տոկոսավճար է վճարվելու, քանի որ 40%-ը, ինչպես արդեն նշեցի, կարող է ստացվել ոչ միայն տոկոսավճարների, այլ նաև այլ վճարների եւ դրանց կատարման պարբերականության հաշվին, քանի որ կարող են լինել վճարներ 1 տարվա ընթացքում, որոնք կարող են կատարվել 2 անգամ կիսամյակային կամ ամեն ամիս կամ միայն ժամկետի վերջում, բոլոր այդ գործոնները ազդում են տարեկան փաստացի տոկոսադրույքի վրա։ Ցանկանայի, որպեսզի ավելի պատկերավոր լիներ, ասեմ, մեր ասածը միջև հիմա ներկայացնենք, դիտարկենք օրինակ, հա, ենթադրենք 2 բանկ առաջարկում են նույն վարկատեսակը 100 000 դրամ 1 տարի ժամկետով, մի բանկ առաջարկում է տվյալ վարկատեսակի համար 21% տոկոսադրույք եւ 500 դրամ միջնորդավճար, մեկ այլ մյուս բանկը առաջարկում է 18%, սակայն պահանջում է վարկի սպասարկման եւ տրամադրման համար 5000 դրամ վճար։ Այս օրինակում 21% եւ 18% տոկոսադրույքներ, դրանք վարկի անվանական տոկոսադրույքներն են, որոնց հիման վրա հաշվարկվելու է տոկոսավճարների մեծությունը։ Թվում է, թե 18% տոկոսադրույքով վարկատեսակը առավել խելամիտ է, քանի որ տոկոսադրույքը ավելի ցածր է, բայց անվանական տոկոսադրույքի իմ մեջ չի ներառում այլ վճարները, հա, տվյալ դեպքում 5000 դրամ սպասարկման վճարը եւ 500 դրամ սպասարկման վճարը անպատասխանաբար։ Եթե ուստի չենք կարող անվանական, միայն անվանական տոկոսադրույքի հիման վրա կատարել արդյունավետ համեմատություն եւ որոշում կայացնել, եթե մենք հաշվարկենք տարեկան փաստացի տոկոսադրույքները այդ վարկատեսակների համար, ապա 18% անվանական տոկոսադրույքով վարկի փաստացի տոկոսադրույքը կստանանք մոտ 31.8%, իսկ 21% անվանական տոկոսադրույքով վարկատեսակինը 24.3%։ Սա արդյունքն է նրա, որ 18% անվանական տոկոսադրույքով վարկատեսակի համար նախատեսված էր ավելի մեծ
չափով միջնորդավճար 5000 դրամ, քան 21% անվանական տոկոսադրույքով արկատեսակի համար, ու երբ որ մենք համատում ենք փաստացի տոկոսադրույքներով եւ որոշում ենք կայացնում ըստ դրա, քանի որ ինքը ցույց է տալիս իրական գինը վարկի, ավելի շահեկան տարբերակ է 21% անվանական տոկոսադրույքով արկատեսակը։ Հրաշալի, շնորհակալ ենք գործնական օրինակի համար էլ, ընդհանրացնելով Դավիթի ասածը, հաշվարկները չեմ ընդհանրացնի, դրանք շատ մասնագիտական են, Դավիթը հրաշալի ներկացրեց, բայց եթե ցանկանում եք տեսնել այդ փաստացի տոկոսադրույքը եւ ըստ փաստացի տոկոսադրույքի համեմատել եւ ընտրել ձեզ հարմար վարկը, չենք մոռանում, որ դրա համար ունենք գործիքներ, դրանք են փաստորեն ABC Finance-ում տեղադրված վարկային հաշվիչը, որը կարող եք օգտագործել փաստացի տոկոսադրույքը հաշվելու համար, ձեզ կարող է նաեւ օգնել ֆինանսական ծառայությունների համեմատումը հեշտացնող Fininfo, այսինքն ֆինանսական տեղեկատու գործիքը finifo.am կայքի միջոցով։ Դավիթ, արդեն կարծում եմ հասկացանք, որ շատ օգտակար է վարկի փաստացի տոկոսադրույքը դիտարկելը եւ ըստ փաստացի տոկոսադրույքի որոշում կայացնելը։ Իհարկե չենք բացառում, որ այլ հանգամանքներ եւս կարող են սպառողների համար կարեւոր լինել, ինչպես օրինակ քանի տարի է այդ բանկը աշխատում, ինչպես օրինակ ամեն դեպքում իր ազգականը այդ բանկում է թե ոչ, չենք բացառում նման դեպքերը, բայց հասկացանք, որ փաստացի տոկոսադրույքը ռացիոնալ մարդկանց համար շատ կարեւոր գործիք կարող է լինել։ Խնդրում եմ ասեք, թե որտեղ են վարկատու կազմակերպությունները հրապարակում վարկի փաստացի տոկոսադրույքի մասին տեղեկատվությունը, ինչպես կարող է սպառողը ոչ միայն Fininfo-ով որոնելու, այլ պարզապես վարկը վերցնելիս հանդիպի այս տոկոսադրույքին։ Ուրեմն ցանկացած գովազդ, հայտարարություն, առաջարկ, որը արվում է ֆինանսական կազմակերպության տարածքում կամ էլեկտրոնային կապի միջոցով կամ վերջինիս Skype-ում եւ պարունակում է վարկի անվանական տոկոսադրույքի կամ վարկի հետ կապված այլ վճարների մասին նշում, պետք է պարտադիր պարունակի նաեւ վարկի տարեկան փաստացի տոկոսադրույքի մասին նշում նույն չափով, նույն ձևաչափով տեսանելի ինչ անվանական տոկոսադրույքն է, այսինքն ցանկացած առաջարկ կամ գովազդ կամ պայման վարկի փաստացի տոկոսադրույքը ներառվում է նաև պարտադիր պայմանագրերում, անհատական թերթիկներում, որոնք տրամադրվում են վարկառների նախքան պայմանագիր կնքելը, եւ տվյալ վարկատեսակի պայմաններում եւս հրապարակված են։ Այսինքն ցանկացած տեղ կամ միջոց, որի միջոց ցանկացած աղբյուր, որի միջոցով բանկը առաջարկում է կամ հանդես է գալիս կամ ներկայացնում է իր վարկատեսակները եւ նշում է վարկի տարեկան տոկոսադրույք կամ վարկի վերաբերյալ այլ վճար, պետք է պարունակի նաեւ փաստացի տոկոսադրույքի մասին նշում։ Շնորհակալ եմ, նշեցիք անհատական թերթիկների մասին, կխնդրեի մանրամասնեք, դա պայմանագրից առանձին է, ինչ է իրենից ներկայացնում։ Անհատական թերթիկը տրամադրվում է նախքան պայմանագիր կնքելը եւ անհատական թերթիկում սահմանված պայմանները գործում են տրամադրելուց հետո 10 օր ժամկետով, այսինքն հաճախորդը կարող է մոտենալ բանկ, ներկայացնել իր համար նախընտրելի վարկի առաջարկ, հայտ ներկայացնել եւ հաստատել եւ ստանալ անհատական թերթիկ։ Կարող է այդ անհատական թերթիկը վերցնել մի բանկից, հետո մոտենալ մեկ այլ բանկ իր պայմաններին համապատասխան, իր ռիսկանությունը գնահատելով այլ կազմակերպությունից եւս վերցնել այդ անհատական թերթիկը կոնկրետ իրեն անհրաժեշտ վարկատեսակի համար, համապատասխան կատարել եւ երբ որոշի, թե որ կազմակերպության վարկատեսակն է ավելի նախընտրելի, կարող է մոտենալ 10 օրվա ընթացքում այդ կազմակերպությունը եւ այդ անհատական թերթիկում նշված պայմաններով կնքել պայմանագիր։ Այսինքն, եթե 10 օրվա ընթացքում փոխվի տոկոսադրույք կամ գումարի չափ, նվազի առավելագույն վարկի գումարի չափը, բանկը պարտավոր է այդ անհատական թերթիկում նշված պայմաններով կնքել վարկի պայմանագիր։
Շնորհակալ ենք։ Փաստորեն կարող են մեր սպառողները այլևս չփոխել նաև, որ պայմանագրերը երկար են։ Այնուամենայնիվ, հորդորում ենք մեր սպառողներին, որ մանրամասն կարդան պայմանագրերը, որովհետև դրանք ձեր վարկի աստվածաշունչն է, այսպես կոչված, և դա է ձեզ ուղղորդելու այնտեղ ձեր բոլոր պատվիրանները, որով ձեր վարկի մարմինները պետք է իրականացնեք, բայց կա նաև անհատական թերթիկ, որը մեկ թերթի միջոցով ձեզ ծանոթացնում է վարկի կարևոր պայմաններին, որը ստորագրում է ստեղմ տվյալներով կարողանում տեղեկանալ վարկի մանրամասներին և որոշում կայացնել վարկը վերցնել, թե ոչ։ Վերադառնալով բուն վարկը վերցնելու գործընթացին, Դավիթ, կցանկանայի ձեզ խնդրել այսպես կոչված խորհուրդներ, օգտակար քայլեր, որոնք խորհուրդ կտակ կատարել մեր սպառողներին, ինչին է պետք ուշադրություն դարձնել վարկ վերցնելուց առաջ, և ինչպես կարող են իրենց համար անհատական, իրենց համար արդեն ամենահարմար վարկը ընտրել։ Արդեն հասկացանք, որ շատ կարևոր է ուշադրություն դարձնել վարկի իրական գնին, վարկի տարեկան փաստաթղթի միջոցով, սակայն բացի վարկի փաստաթղթի կոսալությունից կարևոր է նաև ուշադրություն դարձնել այլ գործոնների, օրինակ վարկի ժամկետին։ Սովորաբար կենցաղային ապրանքներ ձեռք բերելու համար տրամադրվող վարկերը իրենք ավելի կարճաժամկետ են, ավտոմեքենաների ձեռք բերման համար վարկերը ավելի միջնաժամկետ են, իսկ անշարժ ուղի ձեռք բերման վարկերը ավելի երկարաժամկետ վարկեր են, խոսքը ֆիզիկական անձանց տրամադրվող վարկերի մասին է։ Այսինքն, եթե վերցնում ենք, եթե անձը ցանկանում է վերցնել ավտոմեքենա, վարկով գնել ավտոմեքենա, ապա նախընտրելի է, որպեսզի վարկը լինի միջին ժամկետանությամբ, այլ ոչ թե կարճաժամկետ կամ ավելի երկարաժամկետ։ Բացի դրանից, ցանկալի է ուշադրություն դարձնել վարկի արժույթին, և վարկը պետք է վերցնել այնպիսի արժույթով, որով դու նախատեսում ես ստանալ քո եկամուտները, քանի որ փոխարժեքի տատանումների արդյունքում կարող են էականորեն մեծանալ վարկի գծով կատարվող վճարումների չափերը։ Եթե ստանում ենք դրամով եկամուտներ, ապա նախընտրելի է, որպեսզի վարկը ևս լինի դրամով։ Ահա, նախընտրելի է, սա ֆինանսական աշխարհի հորդորն է երևի թե մեր սպառողներին, իհարկե նրանք կարող են վերցնել այլ արժույթով ևս, վարկավորող կազմակերպությունը նրանց որևէ հստակ պահանջ, օրենսդրական նաև կարգով սահմանված չի ներկայացնի, սակայն ֆինանսական աշխարհը ձեզ համար առանձնացրել է այդ խորհուրդը։ Կարևոր է նաև ուշադրություն դարձնել վարկի մարման սխեմաներին, սովորաբար տարածված սխեմաներից են օրինակ մայր գումարի հավասարաչափ վճարումներով սխեման, որի դեպքում վարկի մայր գումարը վարկի ամբողջ ժամանակահատվածի ընթացքում վճարվում է հավասարաչափ մասերով, իսկ տոկոսագումարները շարունակաբար նվազում են։ Մյուս սխեման հավասարաչափ վճարումներով վարկի սխեման է, որի դեպքում վարկառուն վարկի ողջ ժամանակահատվածի ընթացքում վճարում է նույն չափով, կատարում է նույն չափով վճարներ, այս դեպքում վարկի տոկոսագումարները վերջին հաշվով վճարված տոկոսագումարները ավելին են լինում, քան առաջի տարբերակի դեպքում, սակայն այս տարբերակը ավելի նախընտրելի է ծախսերի պլանավորման տեսանկյունից, քանի որ վճարի չափը յուրաքանչյուր ամիս նույնն է և չի փոփոխվում, ավելի հեշտ է ծախսերի պլանավորման տեսանկյունից։ Վարկերի վճարման սխեմաներից են նաև այն, որ վարկի գումարը վճարվում է ժամկետի վերջում, տոկոսագումարները ժամկետի ընթացքում, նման վարկերը սովորաբար տրամադրվում են գյուղատնտեսական ոլորտին, քանի որ եկամուտների մեծ մասը այդ ոլորտի մարդիկ ստանում են ժամանակի ինչ-որ պահին, այլ ոչ թե պարբերաբար, և բայց աշխատանքները կատարում են ավելի երկար ժամանակահատվածի ընթացքում։ Նման դեպքերում մինչև վարկի վերջնաժամկետը վճարում են տոկոսագումարներ, երբ դրամական միջոցների հոսքը, եկամուտները ավելի մեծ են վարկի վերջնաժամկետում, այդ ժամանակ վճարում են վարկի մայր գումարը։ Դավիթ, նման վարկեր հանդիպել եմ նման մարմանս
թեմաներ հանդիպել եմ նաև ուսանողական վարկերի պարագայում, երբ ուսանող լինելու շրջանում ուսանողը կարող է վճարել տոկոսագումարները, իսկ երբ ավարտի համալսարանը կամ ուսումնական այլ հաստատությունը եւ անցնի աշխատանքի, նոր կարող է նաև վճարել մայր գումարները։ Այո, դա ևս տարածված մոտեցում է, որովհետև ըստ էության ուսանողության տարիներին ուսանողը չունի կամ ամենայն հավանականությամբ չի ունենալու բավարար վերամնական միջոցներ, որպեսզի կատարի համապատասխան վճարումները։ Եթե ընդհանրացնենք սխեմաները, փաստորեն այս հիմնական սխեմաները ներկայացրեց Դավիթը, առաջինը մայր գումարի հավասարաչափ մարում, երբ օրինակ ամեն ամիս վճարում եք 100 000 դրամ մայր գումար եւ գումարվում է դրան տոկոսագումարները, եւ որքան մայր գումարը նվազում է, այնքան տոկոսագումարներն էլ քիչ են լինելու, եւ միգուցե առաջին ամսում վճարեք 180 000 դրամ տոկոսագումարների եւ այլ վճարների հետ միասին, եւ վերջում օրինակ վճարեք 111 հազար դրամ, երբ արդեն մայր գումարը նվազած կլինի եւ տոկոսագումարներ հետ նվազած կլինեն։ Երկրորդ սխեմայի դեպքում դուք հավասարաչափ մարում եք կատարում, այսինքն վճարում եք միշտ, օրինակ 150 000 դրամ, որի մեջ կլինի մի մասը մայր գումար, մի մասը տոկոսագումար, բայց դա ձեզ գուցե ավելի ձեռնտու տարբերակ լինի, եթե դուք ցանկանում եք հստակ պլանավորել ձեր բյուջեն, դուք չեք կարող մի ամիս 180 վճարել, մի ամիս 110, ձեզ պետք է որ դուք կոնկրետ իմանաք, որ ամեն ամիս այսքան գումար եք վճարելու։ Իսկ երրորդ տարբերակն է, որ տոկոսագումարներ ընթացքում վճարում եք, օրինակ 15 000 դրամ ամեն ամիս, եւ վերջում նոր մայր գումար, օրինակ 1 միլիոն դրամ վերջում կվճարեն։ Այդ հանգամանքներ, Դավիթ, որոնց պետք է ուշադրություն դարձնել վարկ վերցնելիս ունենք։ Վարկ վերցնելիս ուշադրության են արժանի նաև պատասխանատվության միջոցները, թե ինչ պատասխանատվության միջոցներ են նախատեսված վարկի չվերադարձման կամ ոչ պատշաճ վճարման դեպքում, տուշտուգանքների չափի մասին է խոսքը, դրանց մեծությունը, կիրառման ձևը, կարևոր է նաև այնպիսի գործոններ, ինչպիսիք են գրավի առկայությունը, երաշխավորների առկայությունը, դրանք են հիմնական կետերներ, որոնք անհրաժեշտ են դիտարկել նախքան վարկ վերցնելը, եւ նաեւ կարևոր է այն հանգամանքը, որ նա գրավող վարկերի դեպքում արդյոք բանկը իրավունք ունի վարկի չկատարման կամ ոչ պատշաճ կատարման դեպքում, եթե գրավի արժեքը չի բավարարում, սովորաբար այդպես էլ նախապրակտիկայում լինում է, եթե գրավի արժեքը չի բավարարում պարտավորությունները կատարելու համար, գրավի իրացվելը ստացվելու գումար, սակայն բավարար չէ վարկային պարտավորությունները կատարելու համար, բանկերը իրավունք են ունենում գումար բռնականձել վարկարի այլ գույքից, միջոցներից, կլինի աշխատավարձ, կլինի այլ գույք, որը գրավադրված չի, այդ հանգամանքին ևս պետք է ուշադրություն դարձնել։ Բարի, ես կցանկանայի նաև հավելել այստեղ երաշխավորների դեմի մասին, ինչպես նշեց Դավիթ, վարկը կարող է, վարկի դեպքում կարող են պահանջել երաշխավորի առկայություն, եւ երաշխավոր դառնալուց առաջ պետք է անպայման հիշել, որ դուք հավասարապես պատասխանատու եք այդ վարկի համար, երաշխավորը եւ վարկառուն, որովհետեւ եթե վարկառուն չկարողանա կատարել մարումները, ապա երաշխավորն է կատարելու, եւ վարկառուի հետ ձևավորելու է նաեւ ված վարկային պատմություն, եթե խնդիրներ լինեն։ Այսքանն էին մեր առանձնացրած հարցերը, եւ որտեղ եմ ձեզ լինել ակտիվ, կարող եք մեր մեկնաբանություններում գրել հարցեր, եւ այդպիսիք արդեն կան, ես կուղեմ դրանք Դավիթին, եթե դրանք վերաբերում են մանավանդ թեմային, մենք անդրադարձ կկատարենք։ Դավիթը, առաջին հարցը, որը ցանկանում կարդալ սպառողների ուղղված հարցերից, հետեւյալն է. Ինչ է արվում կենտրոնական բանկի կողմից, որոշ բանկերի եւ վարկային կազմակերպությունների կողմից բարձր չափերի հասնող տոկոսների եւ սպասարկման վճարների չափերը նվազեցնելու համար։ Ուզում եմ ստեղ նշել, որ Հայաստանում
վարկերի տոկոսադրույքները, ինչպես շատ ապրանքների եւ ծառայությունների գները, որոշվում են ազատ շուկայական հարաբերությունների ներքո առաջարկ եւ պահանջարկի հիման վրա։ Այսինքն շուկան ինքն է որոշում վարկի տոկոսադրույքը եւ այլ միջնորդավճարների չափը, ինչ տոկոսադրույքով, ինչ տոկոսադրույք պետք է գանձի եւ կենտրոնական բանկը որպես համակարգի կարգավորող եւ վերահսկող մարմին հետևում է, որպեսզի այդ տոկոսադրույքները լինեն թափանցիկ, նախքան որոշումներ կայացնել հաճախորդները տեղեկացված լինեն վարկի ծախսի վճարների մասին եւ դրանք ձևավորվեն արդար մրցակցության ներքո։ Այդ ուղղությամբ մասնավորապես շատ կազմակերպություն, այն կազմակերպությունները, որոնք վճարում գանձում են բարձր տոկոսներ եւ սպասարկման վճարներ, այդ կազմակերպությունների կայքերում, երբ մուտք է գործում այդ կազմակերպությունների կայքեր, հաղորդագրությամբ հայտնվում է հաղորդագրություն, որով զգուշացվում է, որ տվյալ վարկատեսակը համարվում է թանկ վարկ եւ օրդորում են դիտարկել այլ ընտրանքներ նախքան տվյալ վարկատեսակից օգտվելու համար։ Բացի դրանից, ինչպես արդեն նշեցի, տոկոսադրույքների բացահայտման տարբեր անվանական եւ փաստացի տոկոսադրույքի բացահայտման եւ այլ վճարների բացահայտման այլ մեխանիզմներ եւս կան, դա ներառվում է վարկի պայմանագրում, անհատական թերթիկներում, ընդ որում անհատական թերթիկում առանձնապես ներկայացվում են բոլոր այն վճարները, ըստ դրանց տեսակների, սպասարկման վճար, գնահատման վճար, հայտի ուսումնասիրման վճար, այդ վճարների չափերը ըստ իրենց տեսակների։ Այսինքն նախքան որոշում կայացնելը հաճախորդը ցանկության դեպքում կարող է տեղեկանալ այդ վճարների չափին եւ որոշի դա տվյալ վարկատեսակը տվյալ գնի պայմաններում ձեռնտու է իր համար, թե ոչ։ Այսինքն տոկոսադրույքները Հայաստանում ձևավորվում են ամփոփելով, նշեմ, որ ձևավորվում են առաջարկի պահանջարկի հիման վրա, իսկ կենտրոնական բանկը հետևում է, որպեսզի դրանք ձևավորվեն արդար մրցակցության պարագայում եւ հասանելի լինեն, ապահովված լինեն այդ տոկոսադրույքների եւ այլ վճարների թափանցիկությունը քաղաքացիների համար։ Շնորհակալ ենք Դավիթ պատասխանի համար։ Մեկնաբանություններում մեն եւս գրված են եւս երկու հարցեր, որոնք այդքան էլ չեն վերաբերում մեր այսօրվա թեմային։ Հարցերից մեկը անդրադարձ է Fininfo կայքին, մյուսն էլ ABC Finance-ի հաշվիչներին։ Շնորհակալ եմ ձեր ազդակների համար, նշում են մեր սպառողները, որ որոշան համապատասխանություններ են տեսել։ Դուք կարող եք գրել մեր ABC Finance-ի Facebook-յան էջին նամակով, նշելով, թե ինչպիսի անհամապատասխանություններ եք հանդիպել։ Մեր թիմը կդիտարկի դրանք, սակայն այս պահին չեմ կարող ասել, թե ինչի հետ կարող է պայմանավորված լինել։ Այսքանն էին մեր հարցերը, կարծես թե։ Իսկ ամփոփելով ես կցանկանայի Դավիթի շատ լավ ներկայացված տեղեկությունը ամփոփել եւ ձեզ ներկայացնել, սիրելի սպառողներ, փաստորեն տեսանք, որ կա վարկի անվանական տոկոսադրույք, դա այն տոկոսադրույքն է, որով հաշվարկվում են ձեր տոկոսագումարները, եւ եթե գրված է, որ վարկը 25% անվանական տոկոսադրույք ունի, նշանակում է, դուք այդ գումարի 25%-ի չափով եք մուծելու որպես տոկոսագումար, բայց դրան կարող են գումարվել նաեւ այլ վճարներ, եւ որպեսզի տեսնենք, թե այլ վճարները, ինչպես նաև տոկոսավճարների կատարման հաճախականությունը, հաշվի առնելով որքան է վարկը արժենում ձեզ համար, արդեն մեզ օգնության է գալիս վարկի փաստացի տոկոսադրույքը։ Փաստացի տոկոսադրույքի հաշվարկները եւս ներկայացվեց, եթե ցանկանում եք տեսնել եւ համեմատել տարբեր վարկերի եւ առաջարկների փաստացի տոկոսադրույքները, կարող եք այցելել ABC Finance եւ fininfo.am կայքեր եւ հաշվիչների համեմատման գործիքների միջոցով տեսնել, թե ինչպես են դրանք հաշվարկվում։
կարող է պետք է նաև ուշադիր լինենք այն հանգամանքին, որ կան ծախսեր, որոնք ներառված չեն փաստացի տոկոսադրույքում, եւ դրանց եւս պետք է ուշադրություն դարձնել վարկի ընտրությունը կատարելուց առաջ։ Կարող եք դիտարկել դրանք, վարկի փաստացի տոկոսադրույքը տեսնել բանկի վարկային կազմակերպության հրապարակած գովազդներում, հայտարարություններում, առաջարկներում, ինչպես նաեւ նշեց Դավիթը, որ ներառվում են նաեւ անհատական թերթիկներում եւ պայմանագրերում պարտադիր կարող եք տեսնել որքան է տվյալ վարկի փաստացի տոկոսադրույքը, իսկ վարկ ընտրելուց առաջ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել վարկի եւ արժույթին եւ ժամկետին, Դավիթը նշեց նաեւ ինչպիսի մարման սխեմաներ գոյություն ունեն, նաեւ եկամուտ ծախս հարաբերակցությունը, արդյոք ձեր եկամուտը, ձեր միջոցները բավարար են տվյալ վարկը վերցնելու համար, արդյոք վարկի նպատակը արդարացված է, որպեսզի դրա համար վերցնեք վարկ, նաև գրավի երաշխավորի երաշխավորության արկայությունը, պահանջը ստուգեք, արդյոք ձեզնից պահանջվելու է գրավ կամ երաշխավոր։ Շնորհակալ ենք բոլոր մասնակիցներին, հուսանք մեր վեբինարը օգտակար էր ձեզ համար, հետագայում մեր էջում կտեղադրվեն նաև ինֆոգրաֆիկաներ և կրթական հոդվածներ, այդպիսիք արդեն կան abcfinance.am կայքում, որոնք պարբերաբար համալրվում են, հետևեք և եղեք ավելի իրազեկ և ավելի տեղեկացված, իսկ կոնկրետ հարցեր ունենալու դեպքում կարող եք գրել մեր Facebook-յան էջին abcfinance-ին, ինչպես նաև consumerinfo@cba.am կայք էլեկտրոնային հասցեով։ Շնորհակալ ենք Դավիթ, հուսանք մեր վեբինարն իր դրական ազդեցությունը կունենա մեր սպառողների հետագա վարքագծի, պատասխանատու վարքագծի համար, և կցանկանայի մեր վեբինարը ամփոփել մի նախադասությամբ, որը առանձնացրի դպրոցներում դասավանդելու տարիներին, այդ այն է, որ վարկը առաջին հերթին պատասխանատվություն է, նոր հետագայում, եթե ճիշտ կիրառեք, հնարավորություն։ Շնորհակալ ենք, բոլորիդ լավ երեկո ենք մաղթում։ Ես ուրեմն շնորհակալ։ Տեսնենք։ Տեսնենք։